Пета канкен сатошак нэй масин Хаястани Հանրապետության նորենքի 9-րդ հոդվածի համաձայն կենսաթոշակ նշանակում է 63 տարին լրացած այն անձին, ով ունի 25 տարվա աշխատանքային ստաժ։ Այդ հանգամանքի հետ կապված անձը դադարում է սոցիալական վճար կատարելը հետևյալ երկու դեպքերում։ Առաջին, եթե լրացել է նրա կենսաթոշակային տարիքը եւ նա հարկային մարմին է ներկայացրել դիմում սոցիալական վճար կատարելը դադարեցնելու վերաբերյալ, եւ երկրորդ, եթե անձը օրենքով նախատեսված դեպքերում մասնակիցների ռեյեստրը վարողին ներկայացնում է դիմում կուտակային կենսաթոշակ ստանալու վերաբերյալ։ 2016 թվականի հուլիսի 31-ին ընդունվել է Հայաստանի Հանրապետության կառավարության թիվ 827 որոշումը, որի համաձայն վարձու աշխատողը դիմումը գործատուին ներկայացնում է թղթային տարբերակով։ Գործատուն վարձու աշխատողի դիմումի մասին տեղեկատվությունը հարկային մարմին հայտնում է օրենքով սահմանված կարգով եւ ժամկետում ներկայացվող գրանցման հայտի միջոցով։ Այս դեպքում դիմումը համարվում է հարկային մարմին ներկայացված գործատուին ներկայացնելու պահից։ Անհատ ձեռնարկատերը նոթ հարկային գործակալի պարտավորությունից ազատված գործատուի վարձու աշխատողը եւ ինքնազբաղված անձը դիմումը հարկային մարմին ներկայացնում են էլեկտրոնային եղանակով։